Այսօր պատրաստելու ենք նազուկ հայկական խոհանոցի խմորեղեններից մեկը։ Բաղադրատոմսը հայկական խոհանոց գրքից է վերցրած։ 200 մլ գոլ կաթին ավելացնենք 25 գրամ չոր խմորիչ, խառնենք, դնենք կողքի։ Մեկ այլամանի մեջ լցնենք 5 ձու, 175 գրամ շաքարավազ, 1 թեյի գդալ վանիլ, կես թեյի գդալ դարչին, 1 թեյի գդալ աղ, հարիչով լավ հարել, որպեսզի շաքարավազը սկսի հալվել։ Ձվային զանգվածին ավելացնենք 150 գրամ փափկեցրած կարագ, շարունակենք հարիչով հարել։ Այս ընթացքում խմորիչն արդեն սկսում է գործել։ Կաթը լավ խառնում ենք, ավելացնում ձվային զանգվածի վրա, ևս 1-2 րոպե հարում և դադարեցնում։ Մեծ ամանի մեջ լցնենք 750 գրամ ալյուր և արդեն իսկ ստացված ձվային զանգվածը քիչ-քիչ ավելացնենք ալյուրի վրա, անընդհատ խառնենք, արդյունքում պետք է ստանանք հարթ խմոր։ Պրոցեսը մի փոքր երկար է, բայց պետք է լավ խառնել, որպեսզի արդյունքում լավ խմորեղեն ստանանք։ Տաս 15 րոպե խառնելուց հետո խմորը ծածկում ենք սննդային թաղանթով, դնում տաք տեղ, սպասում մոտ 1-1.5 ժամ, մինչև հասունանա։ Խմորը բաժանում ենք 5 գնդի, թողնում 15-20 րոպե, ևս մեկ անգամ հասունանա գնդի մեջ։ Երեսին քսելու համար անհրաժեշտ է 1 ձվի դեղնուցի վրա ավելացնել 1.5 ճաշի գդալ կաթ, խառնել, դնել կողքի։ Գնդերը բացում ենք մոտավորապես 1.5 սմ հաստությամբ, դնում տապակի վրա և սկսում ձևավորել։ Երկու մատով կսմտելով խմորը տալիս ենք ձև և կողքերից և երեսից։ Երեսին քսում ձուն և դնում ջեռոց թխվելու 180 աստիճան տաքացրած ջեռոցում ենք թխելու։ Ահա և մեր անուշաբույր նազուկը պատրաստ է։ Կտրատում ենք և վայելում անուշ լինի։